Բարի կեսօր, դուք դիտում եք Մամբան Հայրեն, տաղավարում ձեզ համար կրկին աշխատում է Անժելա Սարոյանը։ Ընդրաշեմը կարևոր է, հատկապես այն ժամանակ, երբ բնակչության զգալի մասը կարծում է, որ իրենց ձայները չեն արտացոլում հաջորդ խորհրդարանում անտեղի է, սակայն մյուս կողմից չափազանց բազմազանությունը նույնպես տեղին չէ։ Այս մասին լրագրողների հետ զրույցում ասել է Վրաստանում Եվրամիության դեսպան Պավել Հերչինսկին։ Վերջինս մասնակցում է Եվրամիություն Վրաստան գործարար համաժողովին։ Դեսպանը պատասխանել է նաև Եվրամիության անդամակցության թեկնած ու երկրի կարգավիճակի մասին հարցին և ասել, որ հույս ունի, որ Եվրամիության երկրները կկիսեն Եվրահանձնաժողովի խորհուրդն ու դրական որոշում կկայացնեն Եվրամիության անդամակցության թեկնած ու երկրի կարգավիճակի վերաբերյալ։ Ընդրաշեմի վերաբերյալ Եվրամիության դեսպանի հայտարարությանը հետևել են վրացական քաղաքական դաշտի մեկնաբանությունները։ Ընդդիմության մի մասը չի կիսում Եվրամիության դեսպանի դիրքորոշումը կուսակցական բազմազանության բացասական կողմերի վերաբերյալ, իսկ մյուս մասը խորհրդարանական հանրապետությունում այս առումով ռիսկեր է տեսնում, սակայն հայտարարում է, որ Վրաստանն այդ վտանգի առաջ չի կանգնի։ Կառավարող թիմի համար ընդունելի է Եվրամիության դեսպանի դիրքորոշումը։ Վրացական երազանքի նախագահի խոսքով բոլորին կարաչարկվի մասնակցել Եվրամիության անդամակցության թեկնած ու երկրի կարգավիճակին վերաբերյալ հանձնարարականների կատարման գործընթացին, սակայն Իրակլի Կոբախիձեի խոսքով լավատեսության քիչ հավանականություն կա։ Հարցին արդեն տրվել են գնահատականներ, շինարարի ռազմավարությունից նշում են, որ իրենք կներգրավվեն աշխատանքներում, սակայն չեն ակնկալում, որ վրացական երազանքն այս կազմով կկատարի տրված առաջադրանքները։ Իսկ հանուն Վրաստանի կուսակցության անդամները կոչ են անում կառավարող թիմին ժամանակին ստեղծել աշխատանքային խմբեր և ակտիվորեն սկսել աշխատել հանձնարարականների շուրջ։ Վրացական երազանքը հույս ունի, որ ընդդիմությունն ինչ-որ օգուտ աբեր գործ կանի աշխատանքային խմբերում, այնուամենայնիվ կոչ անում միանալ խմբերին։ Շարունակվում է Վրաստանի խորհրդարանի պատվիրակության այցը Մեծ Բրիտանիա, այցի երկրորդ օրը Վրաստանի խորհրդարանի պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի անդամները բարձր մակարդակի հանդիպումներ են ունենում ինչպես գործադիր, այնպես էլ օրիզդի կառավարության ներկայացուցիչների հետ։ Թագավորական ինստիտուտում արդեն հանդիպումներ են տեղի ունեցել ազգային անվտանգության խորհրդի և հետազոտողների հետ։ Այսօր Վրաստանի պատվիրակությունը կմասնակցի նաև էներգետիկ անվտանգության համաժողովին։ Ազգային շարժումը պատրաստվում է նշել Վարդերի հեղափոխության 20-ամյակը։ Կուսակցության նախագահ Լևան Խաբեիշվիլու համախոհները նշում են, որ նոյեմբերի 23-ին հանդիսավոր կերպով կստորագրվի միասնության մանիֆեստը։ Հայտնի է, որ այն անձինք, ովքեր չեն միանալ մանիֆեստին, կհեռացվեն կուսակցությունից։ Հայտնի չէ, թե ինչ է պատրաստվում անել Նիկա Մելիան, ով դժգոհում է կուսակցության ղեկավարության ռազմավարությունից ու ասում, որ իրենցից գործողություններով ջուր են լցնում իշխանության ջրաղացին։ Դատապարտյալ Միխեյլ Սաակաշվին խոսել է նաև ազգային շարժման ներկայիս և նախկին ղեկավարության հակասությունների մասին, որոնց ուղերձներն ակտիվորեն քննարկվում է տարբեր քաղաքական կուսակցությունների կողմից։ Ազգային շարժման մի մասը նշում է, որ ինձ համար կուսակցության միավորումը հնարավոր է միայն Միխեյլ Սաակաշվիլու գլխավորությամբ։ Շինարարի ռազմավարություն կուսակցության աշխատողներից պատամանջ կլած են Սաակաշվիլուն համարում է անարդար բանդարկյալ և ուշադրության հրավիրում Միխեյլ Սաակաշվիլուն ներում շնորհելու վրա։ Իսկ կառավարող թիմի անդամները հույս են հայտնում, որ Սալոմե Զուրաբիշվին ներում չի շնորի նախկին նախագահին։ Միխեյլ Սաակաշվին իր երեկվա դատավարության ժամանակ քաղաքական ուղերձներ է հղել և անդրադարձել Սալոմե Զուրաբիշվիլու կողմից իրեն ներում շնորհելու հարցին։ Վրաստանի առաջին ալիքը հյուրընկալում է Եվրոպական հերարցակողների միության լրատվական հանձնաժողովին, որը համախմբում է Եվրոպական հանրային հերարցակողների լրատվական ծառայությունների ղեկավարներին։ Այցի շրջանակներում հյուրերին դիմավորել են Վրաստանի հանրային հերարցակողի գլխավոր տնօրեն Թինաթին Բերձենիշվին ու լրատվական և ընթացիկ լուրերի բաժնի տնօրեն Գյորգի Գմիմրազեն։ Հանձնաժողովի անդամները ծանոթացել են Վրաստանի հանրային հերարցակողի լրատվական ծառայության աշխատանքին և հանդիպել լրագրողների ու պրոդյուսերների հետ։ Միմյանց հետ կիսվել են սեփական փորձով և կարծիքներով կապված լրատվության ոլորտում առկա մարտահրավերների հետ։ Իգիտություն նոյեմբերի 22-ից 23-ը Վրաստանի հանրային հերարցակողը հյուրընկալում է Եվրոպական հերարցակողների միության լրատվական 18-րդ վեհաժողովը, որի շրջանակներում էլ կայացել է լրատվական հանձնաժողովի այցը։
Martul iramuncnerii pășpanuțiune vrestani bărnăgravastară snerum. Aici xoragriner coant anume sociala canartare datucian centroni cohmit casmăker patama jocava vorine patacne canarcan martul iramuncnerii pășpanuțian hamacarcain martahravernere napxaziem ievtchimvalii șarjanum. Canarcman șarjanac nerum vrestani hamatextum canarcaisvine ev ucrainei bărnăgravastară snerum stechtvat iravijaca. Hamajocavi șarjanac nerum masnakis nerec canarcan bărnăgravastară snerum aproch martul iramuncnerii pășpanuțian caga cacanuțian iravacan u քաղաքական սպեկտրերը, ինչպես նաև համապատասխան կառավարությունների կողմից այդ ուղղությամբ գործադրվող ջանքերը. ԱՄՆ պաշտպանության քարտուղարի խոսքով Ուկրաինան 100 միլիոն դոլարի ռազմական օգնություն կստանա Ամերիկայից։ Այս մասին Լոյդ Հոստինը հայտարարել է Ուկրաինացի պաշտոնյաների, այդ թվում Վոլոդիմիր Զելենսկու հետ հանդիպումից հետո։ Դիվանագետի խոսքով օգնության նոր փաթեթը ներառում է այնպիսի զինատեսակներ, ինչպիսիք են հակատանկային զենքերը և հակաօդային պաշտպանության համակարգերը։ Իր հերթին Վոլոդիմիր Զելենսկին իր ամենօրյա տեսաուղերձում շնորհակալություն է հայտնել Ամերիկային օգնության նոր փաթեթի համար։ Այսօր Վրաստանի վիճակագրական ծառայությունը ներկայացրել է նոր հարթակ, որը վերաբերում է երեխաներին և դեռահասներին։ Ինտերակտիվ հարթակը ստեղծվել է ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի ֆինանսական աջակցությամբ։ Հարթակում երեխաների և դեռահասների մասին վիճակագրական տեղեկությունները ներկայացված են բարձևով։ Օգտատերերը հնարավորություն ունեն ծանոթանալու երեխաների ու դեռահասների մասին վիճակագրական տվյալների մեկ տարածքում ինտերակտիվ գրաֆիկաների և ժամանակակից վիզուալիզացիայի տարերի միջոցով։ Հարթակը բաղկացած է 10 մոդուլից՝ բնակչություն, առողջապահություն, կրթություն, սոցիալական ապահովություն, կենսամակարդակ, զբաղվածություն և գործազրկություն, զբոսաշրջություն, տեղեկատվական ու հաղորդակցման տեխնոլոգիաներ։ Եվ թողարկման վերջում եղանակի տեսության մասին։ Մինչև շաբաթավերջ Վրաստանում կպահպանվի անկայուն եղանակ։ Օդերևութաբանների կանխատեսմամբ սպասվում է անձրև, բարձրալեր շրջաններում ձյուն, հնարավոր է բուք, ձնահյուսեր, արևմտյան քամի ծովում 5 բալանոց բուք։ Վրաստանի գետերի վրա սպասվող տեղումները կարող են ջրի մակարդակի զգալի բարձրացում առաջացնել։ Լեռնային և բարձրալեր շրջաններում սպասվող առդյան հետևանքով տեսանելիության բացառացման պատճառով ավտոճանապարհների առանձին հատվածներում հնարավոր է սահմանափակվի երթևեկությունը։ Այժմ մեր նախատեսել էինք այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ վաղը, իսկ դուք մամբեին կարող եք հետևել ժամը 18:00-ից։ Շնորհակալություն ուշադրության համար, եղեք առողջ, աշխարհին լավ խաղաղություն։